Պարոն նախարարությամբ ի աջակցություն Գագիկ Ծառուկյանի նախորդները ևս հանդես եք եկել, աջակցությունն եք հայտնել, նախ ձեր գնահատականը, հա, արդյոք կարծում էիք, որ նման այսպես ընթացք կստանա։ Ես որպես նախկին մարզաշխարհի ներկայացուցիչ չէի կարա աջակցություն չհայտնեի, որովհետև ես սովետական միության ժամանակ եմ եղել մարզիկ, բայց այսօրվա մարզաշխարհը, որ 2000 թվականից Գագիկ Ծառուկյանն է ղեկավարում Օլիմպիական կոմիտեն, իմ համար էդ է զարմանալին, ոնց այդ աշխարհի օլիմպիական չեմպիոն տղերքը այսօր լուռ, մունջ նստած են ու մի հատ տեղներից չեն շարժվում, էլի, այս անարդարության դեմ, որովհետև ես գիտեմ, որ մարզիկը, որ մտնում է պայքարի մեջ, միշտ արդարացի որոշում է ցանկանում իր հանդեպ։ Այսօր այս Օլիմպիական կոմիտեի նախագահի հանդեպ անարդարացի որոշում են կայացնում։ Ու զարմանում եմ, որ այդ մեր հանճարեղ մարզիկները, ովքեր հնարավորություն ունեն այսօրվա իշխանուհիներին տեսնելու, մի հատ չեն մոտենում, ասեն, այդ ինքը մենակ մեր համար չի արել, մեր համար անելով հայ ազգի համար է արել։ Ու ոնց եք այսօր այդ ձեռնարկությունները, մարզահրապարակները բան փակում, որ վաղը մենք չկարողանանք մեր ազգին ներկայացնենք։ Այդ է ցավս, որ մեր այդ հանճարեղ մարզիկները այսօր լռում են։ Հետո մի կողմից էլ նայում եմ, մարդիկ կան, որ ասում են, ինձ թուրք են ասում, ես չեմ վիրավորվում։ Ես ուզում եմ մի հատ իրական դեպք պատմեմ իմ կյանքից, որ տեղի է ունեցել 1986 թվականին, որ առաջի անգամ բարեկամքի խաղեր էին անցկացվում։ Ուրեմն ես մոտեցանք հյուրանոցում, մոտեցա վերելակին, որ նստեմ, տեսա թուրքեր են կանգնած, որ պետք է նստեն, որ դռները բացվեց, այս թուրքերը մտան, ասի լավ, սրանք թուրք են, թող եթան ընկերոջս, էլի, մենք մյուս լիֆտով կեթանք, բան, ընդեից մի հատ թուրք թե վիրավորվեց, թե ինչ արեց, ֆռաց ինձ, թուրքը դու ես։ Արա ասի, չէ, ես հայ եմ, դու ես թուրքը։ Բա ես թուրք չեմ, բա ասում եմ, բա ինչ ազգ ես։ Հա, Թուրքիայից եմ։ Ինչ է ասածս։ Թուրքը ամաչում է, որ ինքը թուրք է, բայց Հայաստանում ես մարդիկ եմ լսել, որ իրանց ասում են, որ իրանք իրանց բերանով են ասել, որ ինձ ասում են թուրք ես, ես չեմ վիրավորվում։ Այդ է իմ համար ցավալի, որ այսօր տենց մարդիկ կարողանում են գործողություններ կատարեն երկրում ու ես ինչ սենց հրաշալի մարդու հետ, այն, գիտեք, փողոցային այն շակալների նման հարձակվեն հազար կողմից, որ առյուծ են տեսնում, չէ, շակալները ամեն մեկը մի հատ կծի փախնի, կծի փախնի, այդ չեն մտածում այդ մարդիկ, որ վաղը մյուս օր այսօր հեռուստատեսությունը այնքան է զարգացած, որ այդ սաղ այդ նկարները մասկով են, թե մասկով չեն, վաղը այդ սաղի դեմքերը հանվելու է ժողովրդի դեմ, հետո իրանց երեխաներն են, ամեն ծնող ապրում է հանուն իր երեխու, ճիշտ է։ Հետո իրանց երեխաներն են ամաչելու, որ տենց ծնող են ունեցել ու հրաժարվելու են իրանց ծնողներից։ Ընդհանուր առմամբ Գագիկ Ծառուկյանի այսպես ավանդը սպորտային ոլորտում ինչպես կգնահատեք, նաև հաշվի առնելով մեդալները, որ հայ մարզիկները Ես զարմանում եմ, որ գիտեք ինչ, ուրանալը լավ բան չէ, էլի։ Ու ես գիտեմ, որ մարզիկներ, մարզաշխարհի այսօրվա մեր ներկայացուցիչների 99.9 տոկոսը Գագիկ Ծառուկյանի հոգատարության շնորհիվ է հասել այդ մեդալներին։ Ում պետք է եղել բժշկի, աշխարհի ամենալավ բժշկին քթե ուղարկել է, եթե մարզիկը վնասվածք ունի, ուղարկել է տեղ, իրանց բաները բուժել են վնասվածքները։ Եթե մի բան ա պետք եղել, պակաս ա եղել սնունդի հարցում, ասենք եղել է մարզումների ժամանակ մի բան չի հերիքում սնունդի։ Ինքը վրաս, Գագոն վրաս կազմակերպել է այդ ամեն ինչը, որ մարզիկները լիարժեք պատրաստվեն մրցումների ու կարգին հանդես գան, էլի։ Ես ուղղակի այդ է ինձ զարմացնում, ոնց է մեր այս մարզաշխարհի հանճարեղները լռում են, ձեն չեն հանում, չեն հավաքվում մի հատ իրար գլուխ ու իրանց բանը բողոքի ձայնը արտահայտում։ Իսկ այդ լռությունը դուք ինքներդ որպես նաև սպորտսմեն էլի ինչով եք պայմանավորում, հաշվի առնելով այն մեծարանքը, որ տարիներ շարունակ պարոն Ծառուկյանը ցուցաբերել է սպորտ աշխարհի նկատմամբ, նվերներ, պարգևներ, միշտ ուշադրության կենտրոն, քաղաքական հետապնդումից են վախում, անտարբեր են, ինչու են այսպես։ Վայ, այդ հարցին ես չեմ կարա պատասխանեմ, գիտեք, խի, որովհետև այդ իրանք պետք է պատասխանեն, էլի, ինչն է պատճառը, որ ասենք, երբ որ պիտի պարգևատրվեն, երբ որ պիտի մեծարվեն, բան, պարոն Ծառուկյանը իրանց համար ամեն ինչ է։ Այսօր լռում են, մի հատ ձեն չեն հանում, այդ ես չեմ կարա իրանց տեղը պատասխանեմ։ Այդ յուրաքանչյուր այդ մարզիկը, այդ մեր հայազգի ճանաչված մարզիկը ինքը պետք է պատասխանի դա դրան։